Վարք Սուրբ Տիմոթեոսի Երանելի առաքյալը Տիմոթեոս Լիկայոնեցիներուն Լիստրա քաղաքեն էր։ Երբ Պողոս առաջի անգամ Բարնաբասի հետ Լիստրա գնաց, առաջին պատեհությամբ Տիմոթեոս հարեցավ անոր պատանի հասակի մեջ։ Հրեաները անկեքը խորշեին միայն անթլպատ ըլլալուն համար, որովհետև հեթանոս հոր որդի էր։ Ուստի Պողոս նրան թլպատել տվավ, որպեսզի ազատ մուտք գործե ամենունքով։ Ապա նրան Շիղայի հետ միասին հետը պտծուց ավետարանի քարոզության համար և երանելի Քրիստոսի սիրուց թողեց իր տունը և ընտանիքը, և հեթանոսներու առաքյալի հետ նվիրվեցավ հոգիներու փրկության սուրբ գործին։ Նախ որպես սպասավոր կհետևեր անոնց, բայց հետո Պողոս նրան ձեռնադրեց եպիսկոպոս եփեսացիներուն Ներոն կայսրի շրջանում։ Ճառընտիրները կպատմեն, թե Տիմոթեոս բազմաթիվ սքանչելիքներ հրավ զանազան երկրներու մեջ և քահանաներ օծեց, որպեսզի տիրոջ խոսքը քարոզեն։ Երբ Ներոնի ատեն Պետրոս և Պողոս նահատակվեցան, և Հովանես ավետարանիչը Դոմետիանոսի հրամանով Պատմոս կղզին աքսորվեցավ, նույն օրերուն նահատակվեցավ նաև երանելի Տիմոթեոսը, որովհետև դատապարտած էր Արտեմիսի տոնին արթիվ կատարված հեթանոսական պիղծ հանդիսությունները, ուր երկսեր բազմությունը այլանդակ դիմակներ դրած, որպեսզի իրար չճանչնան, անձնատուր եղած էր խենեշությանց։ Գազազած ամբոխը բիրերով և քարերով վրան հարձակվեցան և թոմապահ ըրին շուրջ 96 թվականին։ Քրիստոնյաները առին մարմինը և թաղեցին պիոն կոչված վայրում։